Աստղիկ բժշկական կենտրոնում մատուցվող գինեկոլոգիական ծառայությունների որակի, ամեն օր հղիների և նորածիների կյանքի համար պայքար տվող թիմային աշխատանքի արդյունքում արձանագրած հաջողությունների, գինեկոլոգիական տարածված խնդիրների, անպտկության պատճառների, ձվազատման խնդիրների, հաշվարկով բալիկի սեռը նախապես կանխորոշելու տարածված միֆի, կեսարյան հատման ցուցումների, սկեսուր մայրիկներին պարբերաբար հուզող խնդիրների և դրանք հաղթահարելու լավագույն բանաձևի մասին զրուցել ենք Աստղիկ բժշկական կենտրոնի ծննդոգնության և գինեկոլոգիական ծառայության ղեկավար, հայտնի մանկաբարձ գինեկոլոգ Արման Կարապետյանի հետ։ Դոկտոր, նախ շնորհակալ եմ ձեր խիտ գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու և պատրաստակամություն հայտնելու մեր հարցերին պատասխանելու համար։ Ես եմ շնորհակալ։ Դոկտոր, մինչ գինեկոլոգիական խնդիրներին առաջադառնալը, կուզենայի նախ առաջադառնալ, թե ինչ ծառայություններ է մատուցում Աստղիկ բժշկական կենտրոնի գինեկոլոգիական ծառայությունը և մասնավորապես ինչու դիմել հենց Աստղիկ բժշկական կենտրոնի գինեկոլոգիական ծառայություն լավագույն արդյունքը գրանցելու համար։ Ես ղեկավարում եմ գինեկոլոգիական ծառայությունը շուրջ 1 տարի և 2 ամիս և կարծում եմ, որ բավականին շատ բարեփոխումներ ենք հասցրել անել այս 1 տարվա մեջ։ Նպատակ ունեինք բարձրացնել մեր գինեկոլոգիական ծառայության որակը և գրեթե 1 տարվա մեջ մենք կարողացանք հասնել նրան, որ գրեթե մեր վիրահատությունների 95%-ը այսօր կատարվում է քիչ ինվազիվ եղանակով, այսինքն մինիմալ տրավմատիկ վիրահատություններ ենք անում և հասել ենք նրան, որ մեր հիվանդների 95%-ը գրեթե 1 օր են անցկացնում մեր հիվանդանություն, ինչը իմ կարծիքով նաև պետք է գրավի մեր հիվանդներին, հնարավորություն է տալիս դա մեր հիվանդներին իրենց հիվանդ չզգալ, գալ, ստանալ որակյալ բուժօգնություն և հաջորդ օրը դուրս գրվել երջանիկ գնալ տուն։ Շատ հաճախ դուք կատարում եք բարդագույն վիրահատություններ, փրկելով թե ծնտկանի, թե պտղի կյանքը, ձեզ մոտ տպավորվել է որևէ մի դեպք, որը առավել քան տպավորիչ է եղել և որի դեպքում դուք իսկապես ներդրել եք ամենավերջին ճիգերը, փրկելով և նորասնին և պտղին։ Թեև յուրաքանչյուր դեպք յուրովի է, բայց այնուամենայնիվ կան դեպքեր, որոնք առավել քան տպավորվում են, խնդրում եմ վերհիշենք։ Իհարկե, այդպես դեպքեր եղել են այս 1 տարվա մեջ և հենց դրանով էլ Աստղիկ բժշկական կենտրոնի առավելությունն է, որ ստեղ աշխատում է շատ մեծ թիմ, դա մենակ ծննդատունը չի, հա, դա ռեանիմացիան է, մյուս բաժանմունքներն են, որոնք բոլորը կանգնած են կողքի տեն դժվար պահերին։ Շուրջ մեծ տասնյակ դեպք ունենք մենակ 1 տարվա մեջ, որոնք լրիվ անհույս հիվանդներ էին առաջին հայացքից և որոնք տեղափոխվեցին Աստղիկ բժշկական կենտրոն և մեր ջանքերով, հա, մեր այդ մեծ թիմի ջանքերով ունեցանք տենց հաղթական երկեր, չեմ ուզում առանձնացնեմ որևիցե մեկը, մեզ նայողներն էլ, լսողներն էլ հաստատ երևի արդեն գիտեն ինչ դեպքերի մասին ենք խոսում, ունեինք պոլիօրգան ախտարումով հեմոլիտիկ ուրինալ համախտանիշով հղի 20 շաբաթական, որը տեղափոխվեց Աստղիկ բժշկական կենտրոն։ Այդ դեպքը նրանով էր հատկանշական, որ գրեթե ամեն օր հարց էր կանգնում հղիությունը ընդհատել, թե չընդհատել, որովհետև մենք միշտ առաջնորդվում ենք մայրիկի կյանքից ելնելով, մեր ռեանիմատոլոգների և հեմոդիալիզի մասնագետների շնորհիվ կարողացանք հասնել նրան, որ եկավ մի պահ, կարծես թե մենք բոլորս արդեն իրար հետ քննարկելով հասկացանք, որ մենք արդեն կարող ենք պայքարենք բալիկի կյանքի համար և մեզ դա հաջողվեց և ծննդկանին պահեցինք ստեղ շուրջ 2.5-3 ամիս, որից հետո ծննդալուծվեց, ունեցանք բալիկ առողջ և մայրը իր բալիկի հետ երջանիկ լքեցին մեզ։ Եվ հատկանշական է, ես կուզենամ անպայման մենք նշենք մեր հենց թիմի մեծ աշխատանքը։ Թիմային աշխատանքը, այս թիմային աշխատանքը։
Դոկտոր, ամեն անգամ բարթագույն վիրահատությունների եւ երբ կյանքի ցուցումով վիրահատություններ եք իրականացնում, ինչպես եք կարողանում էմոցիաները, հա, մարդկային էմոցիաները մի կողմ դնել եւ առաջնորդվել զուտ մասնագիտական Հիպոկրատի երթմանը համաձայն? Գիտեք, իմ կարծիքով այդ արդեն սովորել ենք այդ աշխատանքին եւ դա ոչ մի գիտակցական բան չէ, որ պահը գալիս է, ամեն ինչ ինքն իրան արդեն մեջը թավակվում։ Եվ շատ հաճախ ենք հենց հանդիպում նման երևույթի հետ, երբ որ հասում ես արդեն երկար հասար հիվանդանոց, արդեն մոռանում ես բոլոր էմոցիաներդ, արդեն գիտես քո աշխատանքը, մենք անում ենք մեր աշխատանքը։ Դոկտոր, խոսենք նաև այսօր տարածված գինեկոլոգիական խնդիրների մասին, որոնք են դրանք եւ ինչով է պայմանավորում այդ հիվանդությունների տարածվածությունը Հայաստանում։ Իհարկե խնդիրները շատ են եւ ինչքան բժշկագիտությունը զարգանում է, այդքան հիվանդություններն են սկսում ավելի ախտորոշվել։ Եվ նշեմ, որ վիրահատական խնդիրները, որոնք որ նախկինում օրինակ կարող էինք անել ռադիկալ վիրահատություններ, այժմ երբ որ զարգացած արդեն բժշկություն ունենք զարգացած տեխնոլոգիաներ, արդեն կարողանում ենք կատարել օրգան պահպանողական վիրահատություններ, ինչը ես համարում եմ մեծ նվաճում այսօր։ Իսկ Հայաստանում առհասարակ անպտղության հետ կապված խնդիրների հետ հաճախ են կանայք առերեսվում եւ հիմնականում անպտղությունը ինչ, որոնք են հիմնական անպտղության պատճառները ձեր ստատիստիկայից։ Իհարկե անպտղությունը բավականին մեծ մաս է կազմում գինեկոլոգիական այդ հիվանդությունների մեջ, բայց կարող եմ տենց վստահորեն ասել, որ համեմատ իհարկե օրինակ 15-20 տարի առաջվա հետ գրեթե չկա այնց խնդիր, որը որ կապված է անպտղության հետ, որ այսօր լուծելի չլինի։ Այսինքն կարող ենք ասել, որ անպտղությունը, եթե տարիներ առաջ շատ կանայք լսելով առաջին անգամ, հա, առաջին հետազոտություններից հաշվի առնելով անամնեզը, նշում էին, որ հնարավոր է գործ ունենանք անպտղության հետ, այսօր կարելի է վստահ ասել, որ անպտղությունը այլևս դատավճիռ չէ եւ ցանկացած հասարակության մեջ տարածված այսպես խոսույթի անպտղության հիմնական խնդիրներից մեկն էլ այսօր առաջին հղույության արհեստական կամ բնական ճանապարհով ընդհատումն է։ Ձեր պրակտիկայից ելնելով, նմանատիպ դեպքերի հետ հաճախ եք առերեսվում եւ արդյոք հնարավոր է, արդյոք այդ տեսակետը, որ առաջին հղույության ընդհատումը հիմնականում արհեստական ընդհատումը կարող է ճակատագրական հետք թողնել հետագայում կնոջ մայրանալու վրա։ Տեսեք, իհարկե ցանկալի չի հղույցն ընդհատելը եւ յուրաքանչյուր մանիպուլյացիա, յուրաքանչյուր միջամտություն ունի իրեն բարդությունները։ Իսկ այն միտքը, որ առաջի հղիությունից հետո ավելի շատ առաջի հղիության ընդհատումից հետո ավելի շատ են լինում, ասենք, բարդություններ, իհարկե ես մի քիչ այդքան համաձայն չեմ այդ մտքի հետ, բայց եթե նայենք այն ռակուրսից, օրինակ, եթե 3 երեխա ունեցող կինն է ընդհատում հղիությունը եւ ինչ որ բարդություն ա լինում ինքը հետո չի հղիանում, եւ համեմատենք առաջի հղիություն ունեցող կնոջ մոտ, որը մոտ էլի կարա լինի բարդություն ու չհղիանա, իհարկե դա արդեն ճակատագրական է իրեն համար, քան մյուս կնոջ, ով որ լինի։ Այսինքն միանշանակ չեն կարող ասել, որ այսինքն միանշանակ ամեն միջամտություն ունի իր բարդությունների տոկոսը, եւ ձեր այդ համաձայնն է, որ եւ ոչ մեկի ընդհանրապես խորհուրդ չեմ տալի հղիությունը ընդհատեմ, առավել եւս եթե լինում է դա առաջի հղիություն, հասկանալով, որ ռիսկերը իրանց մոտ բնականաբար ավելի շատ են, քան 3 երեխա ունեցող կնոջ մոտ։ Խոսքս հետագա հղիությունների մասին։ Կեսարյան ահատումը այս պահին առավել քիչ ինվազիվ միջոցներով է իրականացվում եւ շատ կանայք, ապագա մայրիկները նախընտրում են կեսարյան հատման միջոցով լույս աշխարհ բերել փոքրիկին, եթե չկա ցուցում կեսարյան հատման, ինչ խորհուրդ կտաք մեր ապագա մայրիկներին, արդյոք ավելի լավ է բնական ճանապարհով մի քիչ ավելի ցավերի դիմանալով լույս աշխարհ բերել փոքրիկին, թե կեսարյան հատումը։ Տեսեք, տարիներ առաջ այդպես տենդենս կար ժողովրդի մեջ, բոլորը ուզում էին ընտրեին կեսարյան հատումը որպես լավագույն ծննդոգնության ծննդալուծման միջոց, բայց իհարկե դա սխալ է, որովհետև ամեն մի միջամտություն ունի իր ցուցումը,
Եվ դա ամբողջ աշխարհում էր այդ տենդենսը գնում, հա, որ կինը ինքը ընտրի իր ծննդալուծման եղանակը, իհարկե մեր մոտ, մեր երկրում այդպես տեմպ չզարգացավ ընտրությունը կնոջ որպես ծննդալուծման եղանակ, չնայած որ հղիների հետ խոսելուց արդեն հասկանում ենք, հրախուսում ենք, բացատրում ենք, որ բնական ծննդաբերական ուղիներով ծննդաբերելը շատ անգամ ավելի ճիշտ է, քան կեսարյան հատում։ Դրա համար ասենք կեսարյան հատմանը պետք է լինեն պատճառներ եւ ցուցումներ, որ մենք այդ կեսարյան հատումը անենք։ Որովհետեւ եթե մենք համեմատենք, ասենք հնարավորինս բարդությունները նորմալ ծննդաբերության եւ կեսարյան հատման մեջ, իհարկե ավելնոտ միջամտություն է կեսարյան հատումը, դա վիրահատություն է իր ռիսկերով հանդերձ։ Դրա համար կեսարյան հատումը պետք է անել մենակ այն դեպքում, երբ որ կա խիստ ցուցում այդ վիրահատությունը անել, այո։ Կամ մամայի ցուցումներով, կամ բալիկի ցուցումներով։ Դոկտոր, անդրադառնանք նաև հղիության պլանավորմանը։ Այսօր մենք հասել ենք մի, հա, հայազգը ի վերջո այդ մշակույթը ձևավորվել է, որ միջև ամուսնանալը կամ ամուսնության առաջին этаպում զույգերը հղիությունը պլանավորելու հնարավորություն ունեն, որպիսի հետագայում առողջ բալիկ ունենան եւ հետագային ամիսների ընթացքում որևէ խնդիրների չբախվեն։ Ինչպես պլանավորել հղիությունը, ինչ հետազոտություններ է անհրաժեշտ առաջին հղիությունը պլանավորելու համար եւ այդ մշակույթի իսկապես, հա, դուք որպես մասնագետ, որպես պրակտիկ բժիշկ իսկապես ձևավորվել է մեր մոտ, թե դա պարզապես… Ես չեմ կարող ասել, որ ձևավորվել է ու ես շատ գոհ եմ, բայց միանշանակ կարամ ասեմ, որ տարին տարի զարգացում կա մեր երիտասարդ զույգերի մոտ, այն առումով, որ արդեն իսկ հաճախ են սկսել դիմելը, հետազոտվելու մինչև հղիությունը, մինչև ամուսնանալը, շատ կարևոր է, որ այդ կուլտուրան ձևավորվի մարդկանց մոտ, եւ երիտասարդ զույգերը, ասենք, մինչ ամուսնանալը կամ թեկուզ ընթացքում անպայման ստուգվեն, որ հասկանան ինչ խնդիրների կարող են հանդիպել։ Շատ կարևոր է, որ այդ կուլտուրան ձևավորվի մեր բժշկության մեջ։ Դոկտոր, ինչ հետազոտություններ է ենթադրում այդ ստուգումը։ Ընդհանուր ինֆեկցիաների ստուգում, ընդհանուր առողջական վիճակի ստուգում, գենետիկական ստուգումներ։ Շատ կարևոր է, որ նախքան հա մարդիկ պարզ լինեն ու հասկանան, գիտեք, երբեմն թաքցնում են մարդիկ իրարից իրանց հիվանդությունները, հետո ամուսնությունից հետո 1-2 տարի հետո սկսում է ինչ-որ միտեղից մի բան խոսել, հա, որը որ կարային ի սկզբանե կանխեին կամ պլանավորելուց առաջ ասենք բուժեին, հետո նոր գնային հղիության, օրինակ եթե խոսքը վերաբերում է հղիության, եւ ունենային առողջ հղիություն եւ առողջ բալիկ։ Շատ լավ։ Դոկտոր, առհասարակ կա այսպես հատկապես կեսուր մայրիկների մոտ կատարածված տեսակետ, եթե հարսը, հա, մի քանի ամիս չի հղիանում, ապա մի անգամից իրենց որդին լրիվ առողջ է, հարսի մոտ է խնդիրը, հարսիկի մոտ է խնդիրը, կուզենայի նաև որպես պրակտիկ մասնագետ անդրադառնալ, թե հենց այդ հղիության պլանավորման ընթացքում ինչքանով է կարևոր նաև տղամարդու, հա, զուգընկերոջ այսպես հետազոտություն և այսպես երկու զույգերի հետազոտությունը միաժամանակ, որպիսի խնդիրը բացահայտել։ Գիտեք, ինքը չբերությունը երկկողմանի է։ Եվ տղամարդկային կարա լինի ֆակտորը, կարա կանացի ֆակտորը։ Բայց համաձայնեք, որ գիտեմ ինչի, այո, մեր ազգի մոտ այտենց վստահություն կա, որ առաջինը պետք է հարսը լինի պատճառը, բայց միտեք, երբ որ որպես բժիշկ բացատրում ես, որ պարտադիր պետք է նաև ասենք տղամարդուն, օրինակ մեզ երբ որ դիմում են, ամենաառաջինը տղամարդուն, հա, որտեղ տղամարդուն մի քիչ ավելի հեշտ է հետազոտել, 1-2 անալիզը հանձնում ու դրանից կարողանում ենք հասկանալ տղամարդու մոտ այդ խնդիրը կա թե չկա։ Եվ երբ որ հայտնաբերվում է, որ հենց process-ը, problem-ը սկսվում է ասենք տղամարդու ու տղամարդկային գործոնով, արդեն մի քիչ այդ ձեր ասած վերաբերմունքը հարցերի նկատմամբ կարող է սկսի փոխվել, այլ իհարկե մի քիչ հումորով ենք նայում այդ հարցին, բայց կա այդպիսի երևույթ մեր ազգի մեջ։ Դոկտոր, առնդրադառնանք կանանց մեծ մասին հետաքրքրող ծվազատման խնդրին, ինչպես հասկանալ եւ արդյոք կարելի է ստուգել, թե երբ ու ինչպես է կատարվում ծվազատումը։ Այո, յուրաքանչյուր կնոջ մոտ ամեն դաշտանային ցիկլի ընթացքում պետք է լինի ձվազատում, հաշվի առնելով նրանց տարիքը։ Ամեն դեպքում տարբերակները
պարզելու ձվազատման, հա, եւ հորմոնալ կարող են լինել, եւ ուլտրաձայնային հետազոտությամբ, եւ հատուկ տեստերի միջոցով կարելի է պարզել, ասենք, ձվազատումը։ Դոկտոր, եւ եւս մեկ, այսպես ասած, դեռևս մեր տատիկների կողմից եկած մի ավանդույթ կա, որ կարելի է հաշվարկով որոշել, թե օրինակ տղա է սուսում, թե աղջիկ, եւ հաշվարկով պլանավորել հղիությունը։ Դա միֆ է թե իրականություն, եւ որքանով կապ ունի առհասարակ բժշկության հետ։ Ես կարծում եմ, որ եթե այդպես բժշկական գիտության, բժշկագիտության տեսանկյունից նայենք, իհարկե դա միֆ է, բայց չգիտեմ ինչի բոլորի մոտ այդ տպավորությունն է, որ տղա աղջիկը, չգիտեմ, կախված է կնոջից, երբեմն լսում եմ, ասենք, էլի նույն կիսուրներից այդպիսի արտահայտություն, մեր հարսը տղա չի բերում, աղջիկը ամենակ բերում, երբ որ բացատրում ես, որ տղա և աղջիկ լինելու ֆակտորը տղամարդկային գործոնի, ասենք, հետևանք է, այդ ժամանակ արդեն մարդիկ տենց տարօրինակ նայում են, նահանջում են, իհարկե կա տենց երևույթ, բայց գիտականորեն դժվար թե որևիցե մեկը կարողանա բացատրել, ես գտնում եմ, որ դա միֆ է։ Երազում եք մայր դառնալ, ունեք անպտխության խնդիր, բացառիկ հնարավորություն Աստղիկ բժշկական կենտրոնում, անպտխության բուժում անվճար, շտապեք, տեղերը սահմանափակ են։